Բաց թող ասում եմ։ Լավ է, գիտես, որ ազատության մեջ ես։ Ուզում ես հասկանալ դասինս, որ ես ձեր փողերով եմ ազատվել, հա՞։ Ինչ որ մեկը կարա ինձ բացատրի, թե ինչա կատարվում այդտեղ։ Ես չեմ կարող ստիպել, որ դու ինձ ներես կամ հավատաս։ Ես մենակ քո երեսի վրա եմ մնում զարմացած։ Չնայած ասում են, որ անբարոյականները հենց այսպես է լինում են։ Ես գնով, հա, ես գնով ազատություն։ Չկա սենց ազատություն։ Մելս, ես ուզում եմ, որ դու իմ կողքը լինեիր, իմ երեխու կողքը լինեիր։ Եթե չեմ ուզում քեզ բաց թողնել, ուրեմն սիրում եմ։ Խափում ես։ Չէ, ուզում ես քեզ տանեմ հիվանդանոց։ Ինչի համար։ Ոնց տարիմն վատ ես։ Սա ձեր տունն է, կարող եք զգալ ձեզ ինչպես ձեր տանը։ Ասում էի չէ, Լուիզ ջան, ուրախ Պրոստանը դու չես ընկճվի։ Դե ուզում եմ հասկանամ, ինչի է Մալենան տենց գժված, ուզում է երեխուց մեզ զրկի։ Լավ, ասամ։ Դե, ալո, Ադրիանը։ Ադին չի կարա քու հետ խոսա, ու ցանկություն էլ չունի քու հետ խոսալու։ Ես քեզ շասեցի, Ադրիանայից հեռու կմնաս։ Քո լպիրշը համարձակվեց գալ ինձ մոտ հիվանդանոց, երևի էն ինչ արել էր ինձ հետ քիչ էր իրան թվացել։ Սոշան ինչի պտի քեզ մոտ եկած լինի։ Ավելավը մարդ որպու անտեր լինի, քան ձեր նման ընտանիք ունենա։ Այդ տաղան ոնց մտելա քո կյանքը, ատենց էլ դուրս ադառնելու։ Ինչ ունենաս։ Դե կանեմ գտենաս։ Ու ոնց ես անելու, եթե գախնիկ չի, ասա իմա։ Նրան հատիկ, այսօր, Armenia TV-ի եթերում։